Եթե ունեք ցանկություն զբաղվել գործարարությամբ, ապա այդ գործունեությունը կարող եք իրականացնել նաև սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն հիմնելու միջոցով։ ՍՊԱ կարող է հիմնել ինչպես անձամբ, այնպես էլ այլ անձանց հետ միասին, այցելելով պետական ռեգիստրի գործակալություն կամ e-register.mk-ի միջոցով։ Պարտադիր է ներկայացնել անձահաստատող փաստաթուղթ։ Եթե ձեր փոխարեն հանդես է գալու ներկայացուցիչ, ապա անհրաժեշտ է ներկայացնել լիազորագիր։ Դուք հնարավորություն կունենաք տեղում ընտրել կանոնադրության տիպային ձևը, որն էլ կդառնա ձեր ընկերության հիմնադիր փաստաթուղթը։ Պետության առջև ստանձնած պարտավորությունները չկատարելու պարագայում ՍՊԸ-ն պատասխանատու է միայն ընկերությանը պատկանող ամբողջ գույքով կամ հիմնադիրների կողմից ներդրված ավանդերի արժեքի սահմանափակումով։ Հիմնադիրներն անձնական գույքով պատասխանատվություն չեն կրում։ Հիշեք նաև, որ ընկերությունը պատասխանատվություն չի կրում հիմնադիրների կամ մասնակիցների ընկերության գործնեության հետ կապ չունեցող պարտավորությունների համար։ ՍՊԸ-ն ունի հարկային մարմիններին երամսյակային հաշվետվություն ներկայացնելու պարտավորություն։ Եթե գործնեության ընթացքում պետական կամ տեղական ինքնակառավարման մարմինը կամ պաշտոնատար անձը խախտել է ձեր իրավունքները, ապա կարող եք դիմել մարդու իրավունքների պաշտպանին։